Բոլորը գտնում են, որ եթե մկանները աշխատում է, եթե ֆիզկուլտուրայով զբաղվենք, ապա օրգանիզմը կատարում է իր ֆունկցիան նորմալ եւ չի ծերանում։ Բայց ասեմ նաեւ, որ 60-70-ից հետո հնարավոր է ֆիզկուլտուրա անել եւ մարզասրահ գնալ։ Իհարկե ոչ, միայն այդ դեպքում ձեզ կօգնի քայլքը։ Քայլքը պետք է կատարել մոտավորապես 6000-ից 10,000 քայլ եւ անպայման, որպեսզի ձեր ուղեղը չծերանա, մտածում եք որևիցե ինչ է կատարվել կամ հիշում եք անցած գնացած ձեր ընտանիքի, հարազատների, ծնողների հետ, այդ ամեն ինչը մտածելով եւ ներառելով քայլքի հետ, ձեր ուղեղի աշխատանքը կարգավորվում է, հիշողությունը նորմալանում է, իսկ ամենակարևորը ասեմ, իսկ եթե շարժում եք մի քիչ էլ ձեռքերը, ընտիր, յուրաքանչյուր 60 անց մարդու համար ավելի երիտասարդանում, առողջանում է եւ տրամադրությունը լավանում, իսկ քունը նորմալանում։